Մեր կառավարությունը որդեգել է բաց եւ թափանցիկ գործելավոչ։ Մենք պետք է ազնվորեն եւ բարբերաբար հանրության ներկայացնենք մեր անելիքները, կատարած աշխատանքները, ակտիվորեն շփվելով զանգվածային լրատվության միջոցների ներկայացիչների հետ։ Հորդորում եմ բոլոր նախարարներին ավելի ակտիվ եւ նախաձեռնող լինել այս հարցերում։ Հարգ է, որ բոլոր նախարարները օգտագործեն թե նախապես ծրագրված, թե առաջացող բոլոր հնարավորությունները առավել բաց հաղորդակցության համար։ Օրինակ, կառավարության նիստերից հետո բազմաթիվ լրագողներ սպասում են կառավարության մուտքի մոտ։ Յուրաքանչյուրս պետք է օգտագործի այս առիթը հանրության հետ եւս մեկ անգամ հաղորդակցվելու, հարց պարզաբանելու համար եւ ոչ թե ասենք դուրս գալ այլ մուտքերով։ Կամ վերջերս անընդհատ հարցեր են բարձրացում վարկերի մասին եւ այն նախարարությունները, գերատեսչությունները, ովքեր որ իրականացնում են այդ ծրագրերը, ընդհանրապես տեղեկատվություն չեն տրամադրում հանրությանը։ Հանձնարարում եմ բոլոր գերատեսչություններին, որոնք վարկային ծրագրեր են իրականացնում, այսօրվանից սկսած պարբերաբար հանրությանը ներկայացնել իրականացող ծրագրերի արդյունքների մասին կոնկրետ ցուցանիշներով, ընթացքի հաջողություններով եւ դժվարություններով։ Մենք մեր ժողովրդից թաքցնելու ոչինչ չունենք եւ պետք է դա ապացուցենք մեր վարքով եւ գործով։